Շնորհակալություն, քաղաքական խոսք կարող են ասել մարդիկ, ովքեր ունեն քաղաքական ընկալում, քաղաքական մոտեցում, մնացածը բնականաբար անձնական վիրավորանքներ պիտի լինեն, շնորհակալ եմ իմ անձի հանդեպ առավոտից նման համապարփակ ուշադրության համար։ Պատասխան 1. Հարգարժան Տիկին Դավոյան, մենք ուղարկել ենք Վրաստան, պատասխանը ստացել ենք, որ կառույցին հարմար գտել ենք, տեղեկատվություն տրամադրել ենք, կներեք, որ ձեզ աթչոտ չենք տվել, ձեզ հարմար չենք գտել տեղեկատվություն տրամադրելու։ Երկրորդ, էլի նորից հանրապետական կնոպկա եւ այլն եւ այլն հերիք չի գոյություն չունեցող քաղաքական ուժերի ուրվականներով, որոնք ին վստահ համոզմամբ ռեինկարնացիայի, քաղաքական ռեինկարնացիայի որևէ հնարավորություն, շանս այլևս չունեն, անընդհատ վախեցնել եւ ահաբեկել, որ այ ժողովուրդ ջան, հանկարծ որ մեզ չլսեք, մեր ասածը չանեք, ուրվականները կվերակենդանան։ Ժողովուրդ ջան, ոչ, նրանց քաղաքական մեջը փակված է եւ չվախենակ այլևս ուրվականներից։ Ինչ վերաբերում է Բարգավաճ Հայաստանին, Բարգավաճ Հայաստանը որևէ ժամանակ, որևէ իշխանության օրոք չի քվյարկել մի բանի, որ չի եղել համաձայն, որ որը չի եղել իր սկզբունքը եւ չի եղել իր օրակարգի խնդիրը։ Հիմա նորից վերադառնամ տխրահրճակ նախագծին։ Իմ հարգարժան գործընկերը սահմանադրական դատարանի գործող անդամներին անվանեց հանցագործներ, անգամ վերադարձավ միջնադարյան ինկվիզիցիա, որ նման մարդկանց այրում էին։ Հիմա հարգելի հայենակիցներ, ինչ է առաջարկվում։ Ես չեմ վիճարկում Արման Բաբաջանյանը, ճիշտ է, սխալ է, ես ասում եմ, ինչ է առաջարկվում հիմա հանցագործներին, որոնց պետք է այրել կրակի վրա, ինչպես օրինակ ասենք պատկերացնում եմ Հրանտ Թովմասյանը Ջորդանո Բրունո, Արևիկ Պետրոսյանը Ժաննա Դարկ, մոտավորապես ասոցիացիաներով, հանցագործներին, ովքեր հանցագործ են, ովքեր նվազագում նվազագույնը որպես հերետիկոսներ պիտի այրեն, ասում են եկեք պարգևատրենք, ուղարկենք տուն, որ նրանք դառնան էլիտար թոշակարուներ եւ ամսական ամենամեծ հերետիկոս Հրանտ Թովմասյանը ստանա ամսական 1.375.000 դրամ էլիտար թոշակ, իսկ մնացած մանր մունր հերետիկոսները ստանան ամսական 1.031.000, չգիտեմ քանի դրամ թոշակ։ Հարգելի հայրենակիցներ, դուք համաձայն եք, որ այսօր ունեք բազմաթիվ կենսական առաջնահերթ խնդիրներ, այդ խնդիրները թողած մենք ահա այս հանցագործներին դիմացի մայթի մի քիչ ներքև նման էլիտար թոշակ նշանակենք։ Բարգավաճ Հայաստանը բնականաբար դեմ է քվյարկելու այս նախագծին եւ նորից ուզում եմ հիշեցնել բոլոր են ՍԴ անդամները կամ դատավորները, ովքեր կգնան այս խայտառակ քաղաքական գործարքին, պիտի հիշեն, որ մի օր, երբ այս իշխանությունը չլինի, իսկ որևէ իշխանությունը հավերժ չէր, իրենք պատասխան են տալու օրենքի առաջ։ Շնորհակալ եմ։